6 տարի արդեն ապրում եմ Ֆրանսիայում։ Հասկանալով որ ասենք թե այս երկրի ցավը, ձևը, ասենք թե որ գիտեք ամեն երկիր ունի իր գաղտնի կոդը։ Ես այս կոդը կարելի ասած որևէ ձևով գիտեմ։ Բայց եթե ես չլինեի ազգությամբ հայ, այո, ասեմ թեխի, քանի որ մեր երկիրը, Հայաստանը, ու մանավանդ Լոռու մարզը ունենալով այսպիսի սքանչելի բնություն, ճարտարապետություն, մեր վանքերը, խոհանոց, սքանչելի մարդիկ, մանավանդ Լոռու մարզի մարդիկ շատ փափուկ և հաճելի ժողովուրդ կլինեն։ Պոտենցիալ, ահագին մեծ պոտենցիալ կա այս մարզում, բավական։ Եվ քանի որ, բայց ցավոք սրտի ինֆրաստրուկտուրա բավականին արդեն չկա, այդ դրանից պետք է մենք սկսենք, որ մարդիկ խոսքիորենակ ամենահասարակ, ամենապուճուր իրանց կարիքները տեսնելով այս հրաշքը ունենան այսպիսի բան։ Ասենք թե այդ ակտիվ տուրիզմի հարցը հիմա շատ բավական զարգացած է և զարգանում է աշխարհում մեկ, և այդ սիգմենտը, այդ նիշան Հայաստանում պարտադրված մեծ պոտենցիալ ունի։ Ես համոզված եմ, որ այս ձևի, ասենք թե տուրիզմը, կլասիկ տուրիզմ չէ, մի քիչ ուրիշ, ասենք թե ինքը բան ունի, անպայման այստեղ կաշխատի։ Ելեմ կրկնում, եթե ես չլինեի ազգությամբ հայ, այո,